Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով։ Իմ հյուրն է հոգեբան Կարինե Նալչաջյանը։ Բարև ձեզ, Տիկին Նալչաջյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, ակնհայտ է դառնում, որ այսօր վարչապետի աթոռին նստած անձը Նիկոլը շատ կոնկրետ մանյաներով է տարված։ Ես լավ է, որ հոգեբանի հետ եմ խոսում, պիտի խնդրեմ, որ բացատրեք։ Քիչ առաջ ինչ հուշեցին, ասեցին այս թեմային էլ արժե անդրադառնալ։ Պարզ է, չէ, որ առանց ստիպելու կամ պահանջելու կամ հասկացնելու, որ կառավարության նիստի ժամանակ նախարարները կամ այլ բարձրաստիճան պաշտոնյաները ազգային ժողովում ԿՊ պատգամավորները հաստատ չէին ասի, չէ, մեծարգո վարչապետ։ Ակնհայտ է, որ այս անձը ինչ որ, չգիտեմ, հոգեբանական խնդիր ունի, ինչ որ գուցե հիվանդություններ ունի, ինչ որ մանյաներ ունի, ինքը արդեն տիեզերքի տիրակալի ինչ որ այսպիսի բաների մեջ է։ Ես ապատական չեմ ասում, նախ իր 7 տարիների ընթացքում հնչեցրած մտքերը իր հետ կապված, իր առաքելության, իր արածի, չարածի, ավերածի, կոտորածի, ցեղասպանության, պատերազմներ բերելու այս ամենի ֆոնին այդ իր մանյաները, մանյա վիլիչա ինչ որ մի բաներ է ասում։ Եվ չգիտեմ, այստեղ նախ դա միշտ կարծում եմ նորմալ մարդու համար տհաճ է, որ իրեն մեծարգո այդպես դիմեն։ Դե գիտեք, որ ամենանրբանկատ մարդկանցից մեկը Լևոն Տեր-Պետրոսյանն է, հիշում եք, մեկ անգամ ինչ որ հարցով հրապարակային նամակ էր հղել, էլի այդպես էր դիմել մեծարգո, դե պարզ է, չէ, դա ինչ է նշանակում, ինչպիսի մեծ հեգնանք կա այդ ամենի մեջ։ Թվում է, թե դրանից հետո պիտի որ Նիկոլը հասկանար ինչ որ հետևություններ անել, բայց իր ապարակայում հաստատ այդպես չի։ Կարծեմ մեծարգո, պարոն Նահապետյանն էլ այդտեղ է։ Պարոն Նահապետյան, մեծարգո սովորաբար որ 100 տարեկան մարդու Հոբելյանն են նշում։ Այդ ժամանակ են չի ասում մեծարգո կամ 120-ամյակը որ չի մահացել նստած է այնտեղ մումիա է պես ասում են բան է ապշելու բան կամ չգիտեմ երևի մահանալուց հետո են ասում են շատ մեծարգո բան sense հարգարժան բան մարդեր էլի այս իր մանյաների մասին եւ սա էլ ասեմ երեք խոսել է հա նախ ինքը մի հատ բառ ուներ չէ աննախադեպ հիմա էլ անհավանական բացառիկ չգիտեմ ինչեր է բերել ես միշտ տենց ուզում եմ հասկանալ այդ աննախադեպ անհավանական բացառիկ այսինքն այն իմաստով որ Արցախը կործանվեց այն իմաստով որ 120,000 հայությունը այս ցեղասպանության միջով անցան այս ճանապարհով անցան այն իմաստով որ այսօր 1000 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետությունից զավթվել է թշնամու կողմից եւ Ալիևը 3 օր առաջ հայտարարեց որ այդ մոռանաք դրա մասին այս անձը սենց քիչ առաջ էլ էստեղ էր պարոն Նահապետյանը խոսում էինք բոլորը 4 կողմը խոսում են նրա մասին որ այսինքն ոչ թե խոսում են նրա մասին զինվելուց զինվում են բոլորը պատրաստվում են պաշտպանվում են ինչ է ասում մեր ազգակործանը կամ թերուսը չգիտեմ ինչեր ուրեմն անվտանգության միջազգային համաժողովի է ինչ որ մասնակցել եւ ինչերը ես անձը դուրս տվել ինչու եմ ես ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը որպեսզի ճանաչեմ Հայաստանի տարածքային ամբողջականությունը դե ճանաչի հիմա Ալիևը կոնկրետ ես խնդրեմ նաեւ թեմաները եթե հնարավոր ձեզ մոտ նշել ընթացքում որ բան չանեք հիմա ասում է ճանաչե դե օրինակ մենք ենք ուզում որ ճանաչեք չնայած մենք անձանցիկ որ պահանջելու ենք որ Արցախը վերադարձվի եւ ամեն ինչ անելու ենք որ վերադառնա բայց հիմա եթե դու Հայաստանի Հանրապետությունից ես խոսում սուտ մեծագույն սուտ ուր է մեր 1000 քառակուսի կիլոմետր բարձունքի վրա նստած են իրենք իդեպ 3 օր առաջ էր 3 տարիներ լռանում դաժան ողբերգության 256 զոհի մասին է խոսքը կանանց պատկերը դրեք որ ես 3 էլ ասեցի սրա մասին չգիտեմ դուք տեսել եք թե չէ Տիկին Նալչաջյան ճիշտ ասած չեմ ես ավելի դաժան բան չեմ տեսել եւ այդ վայրակ ցեղի հետ վայրակ բարբարոս մարդակեր գիշատիչ ադրբեջանցիների հետ այս մարդը պատրաստվում է գրկաբաց առանց զենք, առանց բանակ, առանց պաշտպանության, ինչպես տեսնում ենք առանց ցանկապատն էլ այս հոգեխելագարը պարզվում է որ հիմա էլ պետք է Ստեփան Զորյան բան խմբագրի
գնացեք առիվա տալիս, երևի պիտի արդեն դասականներին խմբագրեն նոր բեմադրություններ անեն։ Մենք խնդիր ունենք այնտեղ։ Երևի սենց ինչ որ բաների մեջ է, էլի։ Ու այս չքնայք կանայք, իմիջիայլոց իրենցից մեկը ես դեմքով չգիտեմ, Էդգար Էլբակյանն էր գրել, պարզվում է եղբայրն է 44 օրյա պատերազմի ժամանակ է մահացել, ինքը հետո դրանից հետո է զինվորագրվել։ Եվ իրեն այդպես դաժանաբար մասնատած, խոշտանգված այդպես այդ վիճակում էս կարը եւ բոլորն էլ մայրեր են իդեպ 2 երեխա, 3 երեխա ունեն բոլորը այսպես եւ ինքը խոսում է թե ինչու է ճանաչել եւ ինչ է բերել մենք հետեւողականորեն իրականացնում ենք լեգիտիմության վրա հիմնված անվտանգության ռազմավարությունը այն ռազմավարությունը որ բանակը չպիտի լինի որևէ պահանջ մենք չունենք, մենք պիտի ջնջենք ամեն ինչ, սա մասին եք ուզենայի խոսել, Արարատը ջնջենք, Մաշտոցին ջնջենք, ցեղասպանությունը ընդհանրապես պիտի մոռանանք, որևէ մեկը չի կասկածում, չէ՞, ժողովրդական երգերը մենք պիտի հետո ջնջենք հայկական, հետո վստահ եմ հասնելու ենք Կոմիտասին, դե Նարեկացին գուցե այդքան իրեն չի խանգարում, ամենանավականությամբ կգան կհասնենք Թումանյանին, այնինչ հայկական է եւ այնինչ մերն է։ ՀԱՊԿ-ը նշում է, որ Ադրբեջանն իր համար եղբայրական պետություն է, ինչպես Հայաստանը, եւ այստեղ ինչ որ հարցեր է առաջացնում։ Այստեղ էլ իր կապիկության բանն է, որ դե եթե այդքան դժգոհես ինչի դուրս չես գալիս, բայց տեսեք առերևույթ մի բան է անում, այնտեղ մեկ այլ բան է անում։ Նախկինում Հայաստանի համար, էլի մեջբերում եմ անում Նիկոլից, զենքի ձեռքբերման շուկաները խիստ սահմանափակ էին, հիմա անսահմանափակ են։ Սուտ, մեծագույն սուտ հայ-ռուսական հարաբերությունները այնպիսին էին, որ մենք կարողանում էինք բավականին էժան եւ երբեմն նաեւ այո, այդպես զենք էինք կարողանում ձեռք բերել, դա միայն մեր նախկին իշխանությունների դիվանագիտական մեծ հմտության մասին էր խոսում, որ կարողանում էին։ Հիմա այսօր абսուրդ, գիտեք, որ շատ անգամ խոսում են, որ նախ սուտ է, որ այդ զենքերը գալիս են, երբեմն գալիս են անպիտան զենքեր են լինում, այնպես որ հերթով այսպես բլեֆ, սուտ, միֆ, ինքը, հա, այդ ինչի համար է։ Եթե մենք ուզում ենք բանակը մեզ պաշտպանել, մենք պետք է պաշտպանենք բանակին։ Եթե մենք ուզում ենք զինվորը մեզ պաշտպանի, մենք պետք է առաջինը պաշտպանենք, ասենք, նաև տխմարություններ էլ կա։ Դու կարծում ես մանիպուլյացիաներ, թե տխմարությունների կա, որի մանիպուլյատիվ նպատակներ։ Ես փորձեմ անդրադառնալ։ Մի քիչ բարձր խնդրեմ։ Տեսեք, ես համարում եմ, որ այնինչ կատարվում է այսօր նորմալ է։ Եվ այս ամենաաբսուրդ հայտարարությունը, երբ որ քո անվտանգության ապահովման թիվ 1 գործիքը բանակն է, ուրեմն դու չունես անվտանգություն։ Այսինքն տեսնում եք, ակնհայտորեն խեղված տրամաբանություն, նախադասության սկիզբը եւ վերջը իրար չեն համապատասխանում, որն է բանակի հիմնական նպատակը, բովանդակությունը, էությունը միշտ ամբողջ աշխարհում, դա ինչն է, ուժեղ լինել, պաշտպանել ինքդ, ինձ գրիշ տվեք, չէ, անհրաժեշտության դեպքում հարձակողական ինչ-որ գործողություններ։ Հիմա ինքը մեկ ասում է, որ մեզ բանակ պետք չէ, հետո խոսում է զենքեր ձեռք բերելու մասին, չէ՞։ Հետո ասում է, որ անվտանգությունը բանակով չի, բանակը, չգիտեմ, որ 100-ական տեղում։ Դե հիմա ինչ եք ուզում, թերի կրթության մարդիկ ինչ հասկանան իր ասածից, ինչ անում էս մարդը։ Եկեք մենք դադարենք զարմանալ։ Եկեք դադարենք զարմանալուց, որովհետև ես կարծում եմ, որ այսօր Հայաստանում ինչ տեղի է ունենում, բացատրելի է եւ նորմալ է։ Գիտեք, այսպիսի մի բան կա, հա, նորմալ աննորմալ պայմաններում։ Եթե մենք ապրում ենք ոչ նորմալ պայմաններում, ուրեմն այնինչ կատարվում է նորմալ է։ Հիմա իրենք, ես համաձայն եմ իր հետ։ Ինքը եւ իր այդ մուտանտների թիմը, իրենք իսկապես աննախադեպ են։ Գիտեք, Անժելա, ինքը այդ մեծամոլության մեջ մտնելու հիմքեր ունի։ Դուք ինքներդ թվարկեցիք, թե տարիների ընթացքում ինչեր է հաջողվել անել։ Հիմա, եթե մենք մոտենում ենք այդ արվածին, կործանելու իմաստով էլի հաջողել անել։ Եթե մենք մոտենում ենք այսպես նորմալ հայ մարդու տեսակետից, մենք ասում ենք, էս ինչ կործանարար բաներ են, էս ինչ ավերածություն է, էս ինչ կորուստներ են, էս ինչ սխալներ են տեղի ունեցել։ Բայց մենք մոռանում ենք, որ սա մեր դիրքից ենք նայում, մեր ռակուրսով ենք նայում։ Նորմալ հայ մարդու տրամաբանությամբ, հա նորմալ մարդու ես նույնիսկ ասեի։ Հիմա, բայց իրենք այլ տրամաբանության վրա են խարսխված։ Իրենց նպատակները ուրիշ են։ Այս մարդիկ հասել են, հասնում են իրենց նպատակներին։
իրենք պղծում են այն, ինչ նույնիսկ անհնար է պատկերացնել, որ հնարավոր է պղծել։ Տեսեք, նույնիսկ գրականությանն են հասնում, հա, չգիտեմ, ինչի կպնում են, ապականում են։ Եվ իրենց դա հաջողվել է։ Եվ իրենք, քանի որ իրենց պլատֆորմը դա է, իրենց արժեքները, իրենց նպատակները, իրենց այս ամբողջ այս հեղափոխություն կոչեցյալի նպատակը եղել է դա, տեսեք, գուցե իրենք սկզբում ընդհանրապես եղել է Արցախի հարցերը լուծել, բայց իրենք կարողացել են ոչ միայն Արցախի հարցերը լուծել, այլև իրենք արդեն մտել են Հայաստանի Հանրապետություն, իրենք ապականում են, ոչնչացնում են Հայաստանի Հանրապետությունը։ Պարշի որ իրենք կմեծանան։ Ինչու ի սկզբանե հայ ժողովրդի մեծ մարդը, ցանկացած մարդ, երբ հասնում է իր նպատակին, իր ինքնագնահատականը բարձրանում է, սա հոգեբանական օրինաչափություն է, հա? Եթե դու քո առաջ անգամ եթե դու կործանում ես, քո ինքնագնահատականը բարձրանում է, ասես, ասենք ասում ինձ մոտ հաջողվեց, հա? Ինձ մոտ հաջողվեց հանձնել Արցախը։ Ինձ հաջողվեց ջերմուկի բարձունքները բերել թուրքերին տալ, հա? Մեկի նպատակը գողություն անելն է։ Հասկանալի է, հասկանալի է։ Ուրեմն իր արժեքային համակարգը այդպեսին է, իր նորմատիվ վարկը այդպեսին է։ Իր ինքնագնահատականը բարձրանում է։ Այսինքն այստեղ կապիկություն չկա, այդ մարդը իսկապես մտածում է ինքը 7 տարում ավիրել է, կործանել է, թուրքերին բերել է հայ, ոչ մեկի։ Ես ասում եմ, ինձ ասում էին անհետեցություն է դուրս տալի։ Ինչև է, հա, որ հնարավոր է Հայաստանը կործանել։ Ես 18-ին եմ ասել, ինքը կործանելու է։ 18-ին ես ինքս էլ առաջիններից մեկը, որ այսպես նայում ես մարդկանց մտածում ես Տեր Աստված, այս ինչ ինքնասպանության դրա։ Իդեպ Տիկին Նաչաջան, շատ ավելի խելամիտ մարդիկ կային, որ ինձ մոտ հյուր էին գալիս, ասում էին սթափվեք, հայ ժողովուրդ, սթափվի, որովհետև Ադրբեջանի նկարտումները եթե Արցախն է, Թուրքիա եւ Հայաստանի մի մասը, Թուրքիայի նկարտումները ամբողջ Հայաստանն է, չի լինելու Հայաստան։ Ես հիշում եմ, որ բղավում ասում էին 18 թվականին, սա Հայաստանի ոչնչացման, այս հեղափոխությունը արվել է, որ Հայաստանը ոչնչանա։ Մարտի 1-ին չի ստացվել, 99-ին չի ստացվել, հիմա հաջողել է իրենց։ Դուք ես վստահ եմ, որ ուշադրություն դարձնում եք, երբ սրանք ինչ որ Թուրքի հետ են հանդիպում։ Ինչ վիճակում են, ինչ երանություն, երջանկություն, պանտոմիմիկա։ Ինչ է դա նշանակում։ Գիտեք ինչ, ուրեմն ոնց որ գերազանցիկ աշակերտը ուզում է, որ այդ դիմացինը մի հատ իրան գնահատի, այդ քծնանքը չեմ ասում, ավելի կոպիտ բառերով չեմ ուզում ասել։ Գիտեք, եւ իրենց կանգնելու դիրքը նկատել եք ոնց է, այսպես մի տեսակ զգաստ, առաջ թեքված դեմքի արտահայտությունը, այսպես, չգիտեմ, խանդաղատանքի ամբողջ Թուրքի հետ են։ Այսինքն սրանք իրենց տնային աշխատանքները կատարել են։ Հիմա կանգնում են, նրանք էլ տեսեք, այսպես ոգևորված գալիս են, թարաշ բարևում են, էլ իրենց ուրիշ երջանկություն պետք չէ։ Եթե տարբեր են մարդկանց նպատակները, տարբեր են արժեքային համակարգը, այն ինչ մեզ համար սրիկայություն է, ստորություն է, բառեր չեմ գտնում ասելու թե ինչ է, իրենց համար դա հաղթանակ է։ Եվ իրենք ինչ ասեմ, այսը խնդիրը բարոյականն է, ինչ շատ են հարցնում, առողջ չէ։ Գիտեք ինչ, ինձ ամենակիչը իր առողջությունն է հետաքրքրում։ Այդ թվում նաև հոգեկան, ուղղակի այն իմաստով, որ հոգեպես խախուտ մարդը մեծ պատասխանատվություններ ընդհանրապես չի կարող կրել։ Հիմա իր խնդրը ես չեմ ձանձրանա ասել, բարոյական դաշտում է, բարոյական տիրույթում է սրանց խնդիրները։ Իրենք չունեն բարոյական տհասների մասին է խոսքը։ Տեսեք, հայրենիքի մասին ենք խոսում։ Արյունը մի տեսակ ջուր է դարձել։ Տեսեք, դուք հիշատակեցիք մեր ուրեմն կանանց եւ 200-ից ավելի զոհերի, հա, 220-ից ավելի 50 քանի զոհի մասին է, բայց կարծեմ կա անունները, պարոն Նահապետյան, կարծեմ այդ զոհերի անուններն էլ չեն հրապարակում, դե 44 օրյան այդպես էլ չհրապարակեցին, կարծեմ Սյունիք հետո պատերազմի դեր չեն։ Փոխանակ պետություն են, ինչ-որ հիշատակվի այդ ամեն ինչը, թեկուզ իրենց որպես պարտություն եւ այլն, իրենք քեֆ են անում եւ ժողովրդին էժան ուրախություններ են մատակարարում։ Ժողովուրդն էլ այսպես Եվ ասում են, կարծում ենք նրանք այն աշխարհում երջանիկ են, որ մենք սա ենք անում։ Գիտեք ինչ, մեզ ուրեմն ծաղրում են մարդուն նվաստացնելու, թեկուզ ամբողջ խնդիրը նվաստացնելու մի կարևոր միջոց է, բանը ձեռք առնելը ուղղակի, հա, այսպես նվաստացնելը։ Իրենք իրենց տեղով
հա, նվաստացնում են, որովհետև իշխանական լծակներ ունեն։ Դու մի հատ իշխանական լծակներ չունենային, տեսնենք ինչ էին Արթուր Հովհաննիսյանը, Արթուր Հովհաննիսյանն է, չէ՞։ Այո։ Ուր կհայտնվի։ Այո։ Գիտեք, այս տիպի մարդիկ մեծ մասամբ վախկոտ են լինում։ Սա իրենց բնույթը շատ թուրքանման է։ Շատ թուրքանման է, որովհետև թուրքը նույնիսկ Նժդեհն է դա ուրեմն նշել, հա, այդ մասին խոսել է ժամանակին, շատ նուրբ դիտարկում է արել, որ թուրքը հատկապես ադրբեջանցիների մասին է խոսքը։ Իրենք սկզբում ոգևորվում են, հա, թեկուզ մարտական պայմանների մասին է Նժդեհը ասել, ոգևորվում են, բայց հենց որ դիմացը ուժ են տեսնում, իրենք միանգամից փախչում են։ Հիմա սրանցը այսպես է, հա, ես դեռ թուրքերին ադրբեջանցիներին մի կողմ եմ թողնում։ Իրենք հենց որ տեսեք իշխանություն են ձեռք գցել, որտեղից որտեղ, հա, ովքեր իշխանություն են ձեռք գցել, ոգևորված են, կանեն ամեն ստորություն, բայց եթե դիմացը ուժ լինի, իրենք ամենավերջին վախկոտների նման փախուստ են տալու։ Հիմա տեսեք այդ նույն մարդիկ, որ Էրդողանի, Ալիևի, չգիտեմ ում էս վերջերսել այդ իրենց քալաչենչա, հա, դրա առաջ, այդ իմ ասած պոզայով, հա, այդ չգիտեմ, այդպես այդ քծնական, այսպես չգիտեմ, լպրծուն այդ վիճակում կանգնած, մեկ էլ տեսնում ես նույն մարդը գալիս է մի հատ ակլորանում է, հա, հայերի վրա, այն տղամարդու իբր թե կերպարի մեջ է մտնում, գոռգոռում է, թևերը թափահարում է, գիտեք, ինձ սա խոսում է իրենց բարոյական ներքին բնույթի մասին, թուրքի բնավորության շատ նման է, թուրքի դեմ, տեսեք, ես այդ մասին շատ հետաքրքիր նյութերի հանդիպեցի, ֆրանսերեն ուրեմն մի արտահայտություն կա, կոչվում է tête de turc, թուրքի գլուխ։ Ուրեմն երբ թուրքերը նոր իրենց տափաստաններից եկել հայտնվել են, հասել են արդեն Եվրոպա, իրենք այսպես շատ խեղճացած նաև վիճակում են եղել, հա, ասենք Եվրոպայում այնպիսի գործեր են արել, որ ինչ է նշանակում, ինչ իմաստ ունի, ով հասնում է գլխին խփում է։ Այդ tête de turc, թուրքի գլուխ։ Նույնիսկ կա ուժաչափ, հիմա այդպիսի սարք կա, երբ որ խփում են ու այնտեղ սլակով ցույց է տալիս ուժը, չէ։ Այդ սարքը ֆրանսերեն կոչվում է tête de turc։ Այսինքն անընդհատ խփում է։ Այսինքն անընդհատ թուրքի գլխին խփել են։ Եթե թուրքը, ուրեմն թույլ չես տալիս ամբարտավան դառնա, ինքը թույլ է, այդ ժամանակ կարելի է իր կողքին հանգիստ ապրել։ Բայց եթե դու այսպես գետնատարած քծնանկով նվաստ, չգիտեմ, հայերեն հարուստ է, գուցե չեմ հիշում, ավելի բան այսպես ողորմելի, ստորակար։ Այո։ Հիմա այդ վիճակում թուրքն է քո գլխին խփելու։ Ուրեմն իրենք չմտածեն, որ այդպես երջանիկ կանգնում են այսպես, հա, լավ բալիկների գերազանցիկ աշակերտի կերպարով իրենց ոչնչացնելու են, որովհետև դավաճանը միշտ բոլոր ժամանակներում եւ ամենուր օգտագործել են վերջին պահին նա ամենաստոր մարդն է եղել եւ ուրեմն նա ոչնչացրել են։ Թուրքի գիրկը նրանց վերջին Թմկաբերտի առումը, հա, դավաճան տիրուհու վերջը, որովհետև թշնամին էլ նայում ասում է սովա, ես ոնց է իրան թույլ տվել, եթե իր հայրենիքն է դավաճանել, իր մտերիմներին է դավաճանել, այ սրբություն չունեցող մարդը, ինձ պետք է օգտագործել են, մեծ արդեն կարելի է շպրտել, վերացնել դրան։ Այլ ընտրանք չունեն Նիկոլենք Նիկոլականները, վերջին հանգրվանը թուրքի գիրկն է։ Գիտեք ինչ, այսպիսի արտահայտություն էլ կա, թուրքը երբ գրկում է, խեղդում է, հա, իր գրկում։ Իրենք ամենաշատը թուրքի գրկում խեղդվելու են, որովհետև գիտեք ինչ, իրենք անվստահելի մարդիկ են առհասարակ, թուրքը շատ լավ դա հասկանում է։ Հիմա տեսեք, իրենք ինչ են անում, իրենք նվաստ են հերիք, չէ։ Մի ամբողջ ժողովուրդ նվաստացնում է, մի ամբողջ ազգ Դե ասում եմ մի հանդուրժեք ինձ, վեր կացեք հեղափոխություն արեք, վեր կացեք հեղաշրջում արեք։ Ինչ է ուզում ասել, մանկամիտ ինչ որ մի բան կա, հա, ես արել եմ, կարակ դուք էլ արեք։ Մոտավորապես այս մանկամիտ տրամաբանությունն է, բայց մենք բոլորս հասկանում ենք, որ դա ինքը կարողացավ անել, որովհետև իր թիկունքին կանգնած է մեզ համար անտեսանելի այդ պահին, հա, անտեսանելի ուժեր էին կանգնած։ Մի հատ տեսնեմ։ Իդեպ միակ մարդը, որ հիշում եք, հրապարակային միակ մարդը, որ առաջին սկորերից գիտակցեց եւ հայտարարեց ազգային ժողովի բարձր ամբիոնից էլ ասեց, Աղվան Վարդանյանն է։ Ասեց ինձ համար անհայտ ուժեր են հետևում եւ հայտնի չի, թե ինչ են անում եւ իրականում ամենաճշմարիտը մի ամբողջ կուսակ
գիտակցություն այդտեղ տապալվեց, խայտարակվեց, Արմեն Ռոստամյանն էլ մի հատ էլ պատգամավոր տարան այդ խայտարակության, ասենք, վեր կացավ մեղադրեց, չէ, Աղվան Վարդանյանին, բայց ինչ դիպուկ ճշգրիտ եւ այդ առաջին փուլում գիտակցեց ու հասկացավ եւ ինչքան բարձր բան գիտակցություն էր, որ ինչ սարսափ է Հայաստանի կործանման, այո, իսկական քաղաքական գործիչ, մտավորականին, այո։ Հիմա տեսեք, հիմա ինչ են անում, հիմա այս խաղաղության խեղկատակությունն է, հա, այն ինչ Թուրքի սրտի նուրբ լարերին կպնում, ասում է մենք եկեք հանենք, հա, հիմա այդ կնիքի վրա Արարատը, հա, այսպես մի հատ գծապատկերով Արարատը հանում են, ընդ որում կառավարությունն է որոշել, կառավարությունը, ում Նիկոլը, այսպես ինչ ասեմ, ճահիճը մտցրեց, որ այդտեղ մեկը փորձի, չէ, այսինքն, գիտեք, նույնիսկ որպես տղամարդ իրենց ստորացած չեն զգում, որ այդպես զրոյացնում է իրենց։ Հետո ձեր ասած մեծ արգոն են ասում, հա, ահա։ Հիմա, բա ինչ է տեղի ունենում, ինքը չէ, ինչքան ինքը ուզում ալ ինքը գիտի, չէ, որ տալիս են իր գլխին Էրդողանն ու բանը, թուրքերը sense նվաստացրել են, բայց ասենք ասում են այնտեղ ինքը պարզե պարտադրել որ ասեն մեծ արգո։ Ինչ է կատարվում, ինքը չգիտի, որ ինքը դա է։ Ես հոգեբան, սրանք մարդիկ են, այսպես այստեղից այնտեղից դուրս բրծած, որ կյանքում իրենք չէին պատկերացնի, որ իրենք բարձրաստիճան պաշտոնյաներ են լինելու։ Հիմա ես այդպես եմ կարծում, ամեն ինչ կուլ են տալիս։ Հա, նույնիսկ այդպեսի չէ, պարզ է, շիշ վաճառելուց, փողոցում չգիտեմ ինչ աշխատելուց, ծրիչ աշխատելուց դարձել են նախարար, իրենց դեպքում պարզ է, Նիկոլը չգիտի, որ ինքը մեկ այլ արժեքային համակարգ չունեն, աղավաղված արժեքային համակարգ։ Փողը, պաշտոնը, հա, չգիտեմ ինչ որ անձնական այդ պահի բարեկեցությունը, որը հաստատ հողին է հավասարեցվելու, եթե դուք այս խաղաղություն կոչված քաղաքականությունը, հիմա տեսեք, ինչը սկսել են մի տեսակ փոքրից, հա, կնիքի վրայի Մասիսի այդ գծապատկերից են սկսել, Թուրքի ներվերի վրա ազդում է, չէ, եկեք բան չանենք, հա, ահա, այն Թուրքի, որը մինչև չվախեցնես չի խեղճանա, ինչ տեղը չի գտնի, հիմա, էլ ինչ է անում, ես համոզված եմ, Մաշտոցին գրքից հեռացրեցին, այո, տեսեք, Մասիսի նկատմամբ այս վերաբերմունքը արդեն բաց, դե Թուրքի նյարդերի վրա ազդում է, իսկ ով է ասում, որ քո երեխայի գոյությունը Թուրքի նյարդերի վրա չի ազդում, հաստատ ազդում է, ես հիշում եմ մի քանի տարի առաջ ասում են մեր երեխաներին կթռցնենք, կփախցնենք, վստահ եմ այդպես են մտածում, կփախցնենք, ինչի մասին է խոսքը, սպասեք համատարած, եթե այսպես լինի Թուրքին այսպես դուռ ու դարպաս թույլ տակ բացվել, համատարած մանկասպանության եւ եղեռնի պետք է սպասել, ես ամենևին չեմ չափազանցնում, Երանի թե ես սխալվեմ, բայց այդպես է, Թուրքի նյարդերի վրա ազդում է հայի գոյությունը, մի քանի տարի առաջ հարցում անցկացրեցին Ադրբեջանում հենց իրենք, հա, իրենց լրատվամիջոցներն էր, թե հայ երեխա կսպանենք եւ դուք պետք է տեսնեիք, որ թուրք կինը, հա, միջին տարիքի կինը, մեծ ոգևորությամբ ասում է ես հայ երեխա կսպանեմ։ Հիմա դուք այսում հետ եք խաղաղություն խաղում։ Հիշեք այս կանանց ճակատագիրը։ Հիշեք այս կանանց ճակատագիրը, դա հեռու չէր 3 տարի առաջ։ Ուրեմն ազգային բնավորությունը մի բան է, որ տարիների ընթացքում գրեթե չի փոխվում։ Գրեթե չի փոխվում։ Անկամ ասում են տասնամյակների ընթացքում, հարամյակների, այո։ Գիտեք, դա ինչ է ամբողջ էթնոգենեզի ընթացքում ձևավորվում է։ Հիմա այնպես որ Թուրքի ազգային բնավորությունը ձեր տանը նստած, հա, այդպես փիլիսոփայական մտորումների մեջ մի ընկեք եւ մի ասեք 21-րդ դարն է, հարևան, առևտուր, չգիտեմ ինչ, թուրքը մնում է թուրք, եւ ես պիտի ասեմ, որ հայն էլ հայ է մնում։ Մենք էլ մեր բոլոր ուժեղ ու թույլ կողմերով այն ենք ինչ կանք։ Բայց տեսեք, շատ Թուրքի բնույթի մասին շատ հետաքրքիր բաներ կան, հա, նույնիսկ մասնագիտական դիտարկումներ կան։ Երբ է թուրքը, օրինակ շատ հետաքրքիր է մի հայտնի ազգագրագետ կա Սվետլանա Լուրիան, ինքը շատ նրբորեն ուսումնասիրել է ներսից, հա, Թուրքիան, դեռ մինչև այս իրադարձությունները։ Եվ մի բան էլ թուրքը ուժեղ է, երբ ինքը խմբով է։ Շակալը, շակալների այդ խմբային վարքի ժամանակ բորենիների նման ամենավերջին դաժանություններին կդիմեն, բայց եթե իրենք միայնակ են, թուլացած են, իրենք այն նույն ստորաքաշությունը, որ մենք հիմա ենք տեսնում, այս մեր թուրքերի կողմից, այդ նույն վիճակում են գտնվելու։ Հիմա եւ այսպես աստիճանաբար
կհասնեն մեր զինանշանից, ուրեմն Մասիսի պատկերը հանելուն, առհասարակ մեր տներից, ուրեմն վերնիսաժում Մասիսի նկարները կանհետանան, հա, եւ առհասարակ հայ բառը ամեն մի հայկականը թուրքի նուրբ լարերի վրա ազդում է։ Բայց դուք եկեք մեռնենք, որ խաղաղություն։ Բայց դուք ամենակարևոր բանը ասեցիք, եթե այսպես թույլ հանձնվող արդեն էս պայքարի ընդունակի մի հատ ինչ որ շերտ կա, չէ՞ որ մտածում եմ դե ոչինչ հիմա այդ Արարատով էր, բայց դուք ամենակարևորը ասեցիք, իսկ ով ասաց, որ ձեր երեխան նույնպես իրենց նյարդերի վրա չի ազդում։ Հաստատ ազդում է եւ դա փաստեր կան։ Փաստեր կան։ Այնպես որ այսինքն սա միայն Արարատի կռիվ չի, Մաշտոցի կռիվ չի։ Մենք իրականությանը պիտի նայենք բաց աչքերով, նույնիսկ ձեր ապրել, մեր ապրել, չապրելու, լինել, թե չլինել, ընդհանրապես այս տարածքում, այս լինելու է, թե չի լինելու եւ ասում եմ, խելամիտ մարդիկ ասում էին Թուրքիայի Էրդողանի նկարտումները Հայաստանն է, որ Հայաստանը այս տարածքը լինելու է առանց հայերի։ Տեսեք, Անժելա, Ալիևը այն այլ այնտեղ, հայ մեծամոլության ուրեմն վիճակներում է գտնվում։ Հասել է նրան, որ իրեն թույլ է տալիս, ասում է հայ ժողովուրդը հիվանդ է, հա? Եվ ոչ մի ծպտում, ոչ մի պատասխան։ Ես ուզում եմ Բայց լրփազգինն են այնպես է լրփան խնդրեմ։ Ես ուզում եմ այդ հարցին անդրադառնալ։ Տեսեք, իսկապես մենք այսօր տկար ենք։ Այսօր մենք տկար վիճակում ենք, մեզ բերել են, հասցրել են զոհի հոգեբանության այսպես բնորոշ գծեր այսօր մեր մոտ կա, բայց դա չի նշանակում, որ դա մեր ավարտն է, հա, որովհետև զոհի էլ տարբեր կեցվածքներ են լինում, տարբեր տեսակներ են լինում։ Ես այստեղ ավելի շատ լավատես եմ, քան թե վատատես։ Բայց մի հատ եկեք Թուրքի կերպարին նայել, լսեք, ադրբեջանցիներ, թուրքեր, ինչ եք տվել քաղաքակրթությանը։ Այն ինչ ունեք գողացել։ Բյուլբյուլօղլի։ Այն ինչ ունեք գողացել եք, դուք մտնում եք ուրիշի սրբավայրերը, էլ ոչ այս կողմ, ոչ այն կողմ հայտարարում եք, որ դա ադրբեջանական է։ Այսինքն սա ինչ է։ Սա ամենապարզ գողությունն է, գողի հոգեբանությունն է։ Հիմա սա առողջ հասարակություն է, առողջ ազգ է, եթե գողի հոգեբանությամբ է ապրում։ Մի այսպես ես իմացա հետաքրքիր էր, որ Ադրբեջանում դեռ գյուղերում պահպանվում է մի հետաքրքիր սովորույթ, որ կոչվում է սիֆտա։ Սիֆտան մեր ժողովրդին այդ բառը ծանոթ է, այն որ առաջինը, որ առևտուր են, ասում են սիֆտա է։ Առաջինն է։ Նշանակում է առևտուր։ Ուրեմն ինչա բարձվում, այսպեսի ավանդույթ ունեն, հա, իրենք ադրբեջանական գյուղերում։ Ուրեմն երբ իրենց երեխան առաջին գողությունն է անում, օրինակ ասենք հարևանի հավին գողանում է։ Ողջունելի է։ Գերդաստանը հավաքվում է, ուրեմն քեֆ, ուրախություն ճաշկերում։ Այլանդակ ասում, այլանդակ։ Հիմա սա ձեր առողջությունն է, կամ եթե դուք քնած մարդուն սպանողին, որ նույնիսկ տղամարդ չարժի համարել, դուք հերոս եք դարձնում։ Իդեպ լավ կլինի հիմա Նիկոլը լսի, Նիկոլ, այն որ գլուխը ցենց բան արած, մասնագետին լսի, գուցե տենց կարողա չէ հանդիպման ժամանակ ասի եղբայր իմ, հարազատ իմ, որ մենք գնում ենք խաղաղության, ճիշտ է դու շարունակում ես մորթել, շարունակում ես այդպիսի հայտարարություններ անել, վայրագություններ անել, մխրճվել ես մեր տարածք, Արցախում ցեղասպանություն ես արել, բայց քո ժողովուրդը շատ ավելի հիվանդ է։ Նիկոլ, լսի մասնագետին, խորքային հիվանդություն է, քան մեր այս ժամանակավոր տկարությունը։ Հերոսացնել, կացնահարողին հերոսացնել։ Մեզ համար, չգիտեմ, եւ ընդհանրապես ամեն մի քաղաքական ավելի հիվանդ ազգ կա, պատերազմից հետո իրանց արևին հաղթել են, չգիտեմ ինչ, թանգարան են բացում, մեր զինվորների հակուսներով չէ ինչ որ թանգարան են բացել, որտեղ երեխաները պիտի գնան, հարվածեն, ուրախանան, ավելի հիվանդ ողորմելի ասկակ, ասա Նիկոլ, չի սպանի քեզ։ Ասա Ալիև, մի քիչ համարձակություն ունեցի, ասա Նիկոլ։ Արարատի այս թեման բարձրացնելու մեջ։ Իհարկե, եւ նաեւ Մաշտոցին ջնջելու։ Իհարկե, առաջանում հայի սրտից Մասիսը կարելի է պոկել հանել։ Եվ առաջին պատասխանը, որ ուզում ես տալ, իհարկե հնարավոր չի, բայց եկեք մենք էլի իրերին նայենք շատ իրատեսական աչքերով։ Արձագանքը տեսեք։ Տեսեք, օրինակ մեր սերունդը, միջին սերունդը եւ այլն, այո, մեզ գուցեև հնարավոր չէ։ Հիմնականում, հա, այսպես շոշո մեծամասնությամբ։ Որտե սովետական լուրջ կրթություն եք ստացել, պլյուս ազգային կրթություն։ Բայց հիմա տեսեք, ինչ է արվում մեր մատաղ սերունդի հետ։
այդ դասագրքերը, որ աղավաղում են եւ պատմության աղավաղումը մտել է արդեն Հայաստանի ներսում, ինչի դեմ մենք պայքարում ենք, ասում ենք թուրքերը հսկայական բան են, հա, ներդրումներ են կատարում, որ պատմություն աղավաղեն եւ այլն, դա եկել է մեր տուն, տան մեջ։ Հիմա եթե այդ երեխաները իրենց դասագրքում 6 րոպե մաշտոց չեն տեսնում, Մասիսի նկարը հաստատ կհանեն։ Գիտեք ինչ, այդ միջավայրում կձևավորվեն մաշտիկ, ում համար Մասիսը ինչ որ հերավոր իրենց պապերի եւ այլնի համար կարեւոր մի բան է եղել։ Այսինքն մենք պիտի վտանգները տեսնենք, չպիտի անտեսենք, չպիտի ասենք չէ դա հնարավոր չէ։ Ես հիշում եմ, երբ նոր թուրքերից մենք լսում էինք, որ ցեղասպանություն են, ասում են չէ, չի եղել, հա, այդ նեգացիոնիզմը, ժխտողականությունը։ Մարդիկ մի ցակ ժպիտով ասում են ոնց կարելի է տենց բան, ոնց կարելի է տենց փաստերի դեմ։ Բայց դուք տեսնում եք, որ իրենք ինչ աշխատանք են տանում, վերջը գալիս են իրենց դրածո թուրքերը այստեղ հայի ազգանուններով։ Նույն բանն են ասում, այսինքն իրենք հետևողականորեն աշխատում են, ամեն մի հայկականը իրենք ոչնչացնելու են, ավելի լավ է մենք մտածենք մեր արժանապատիվ ինքնավստահեցվածքի մասին, եւ ես գիտեք զոհի մասին էդ էլ ասեմ, երևի արդեն երկար խոսեցի այսօր, գիտեք ինչ զոհի տարբեր տեսակներ կա զոհ, որ գետնատարած է, արդեն նույնիսկ ագրեսորին է սկսում մեծարել, հա, քծնում է, որ գոնե իրեն ինչ որ մի քիչ լավ նայի, հա, չսպանի եւ այլն, բայց կա զոհ, որը այո գետնատարած է, բայց շտկում է ողնաշարը, կանգնում է եւ անցնում է հակահարձակման։ Հայի մեջ ես զոհի այս տեսակը ավելի եմ տեսնում, քան առաջին։ Շատ լավ, եւ մի կարճ հարց, դուք տեսաք թե ինչ եղավ, այսպես ակնարկեցի ես, ինչ որ հայ արտում բացօթյա ներկայացումներ են, մի ներկայացման եղել եմ, Լուիզաներին հրավիրել, մեծ բավականություն եմ ստացել եւ շատ նոր գեղեցիկ մշակույթ եմ մտել մեր իրականություն, բաց տարածքում, այսպես շատ գեղեցիկ տեղ ներկայացումներ են խաղում, նաեւ ինչ էր Մկոյի անունը։ Մկոյի անունը ինչ էր, Մկրտիչ Արզումանյան։ Մենք իրան Մկո Հայկո այդպես գիտենք, իմիջիայլոց ինքը շատ շնորհալի դերասան է, բայց ինքն էլ այդ ալիքների մեջ ընկավ 2018 թվականին ոգևորվել էր, ես ինչ որ վաստակավորի բան կոչում ուներ, դա հետ էր վերադարձել, ես պատկերացնում թե ինչ սրտի թրթիռով էր սпасել եւ ստացել դա, բայց այդ ալիքների մեջ ինչպես ընկավ եւ շատերն են խաբվել։ Այո, վերադարձեց, բայց այս ընթացքում իրեն բավականին զուսպ էր պահում, հնարավորինս, կարծում եմ, ես ինչ որ արտարոց բան չեմ լսել իր հետ կապված, բայց Նիկոլը գնում է այդ ներկայացման, հետո սկսում է դիտողություններ անել, դե ասում, այս նույն մանյան է, էլի հիվանդի, ինքը արդեն դի խմբագրում է, ասում է, ինչ ցանկապատ, հայրենիքը սա է, բյուրականն է, հայրենիքը սա է, ոչ թե բանն է, եւ հետո նրանց վախվորած պատասխանելը կամ համաձայնելը, հետո դրանից հետո իրենց ամենահեղինակազրկված վարկավեկված այդ Վագն Ալեքսանյանը մեծ զարանքի մեծ խոսքեր է ասում, քեզ համբերություն, մեծ սեր եւ այլն Մկրտիչ Արզումանյանին, նույն ինքը Մկոյին, նա էլ դա գրում է շատ շնորհակալ եմ եւ ասում են, որ շատերը քննադատում են դրա համար, այս երևույթի մասին։ Տեսեք, արդեն մենք ապրում ենք նախընտրական շրջանում։ Այո։ Եվ սրանք, այո, ես կարծում եմ Անայի այստեղից գնալն էլ է դրանով պայմանավորված։ Բոլոր հնարավոր միջոցներով իրենք պիտի վերարտադրվեն, հա, իրենց նպատակը դա է։ Որպեսզի նախ իրենց այդ ոչինչ չարժեցող կաշին փրկեն եւ նաեւ իրենց գործը տանեն մինչեւ վերջ, ինչի համար որ եկել են։ Հիմա իրենք ոչ մի բանի առաջ կապ չեն կնառում։ Գիտեք, մանիպուլյատիվ մի հետաքրքիր հնարք կա, որ առհասարակ բռնապետերին սա բնորոշ է։ Տեսեք ինչ են անում, մարդուն ստորացնում են, ինչ որ ձևով, հա, տեսեք, ասենք քննադատում են իր արածը, իր անձը եւ այլն, հետո մեկ էլ հաջորդ պահին բարձրացնում են, այդ մցրել էին, հա, ցեխի մեջ, բարձրացնում են ու ինչ որ սկսում են գովաբանել, ինչ որ դիշքեր են տալիս իրեն։ Հիմա ինչ է կատարվում այդ մարդու հետ այդ ժամանակ։ Ինքը մտածում է, որ հա, դե մի բաներ եղավ, երևի փոշմանել է, տեսնից գնահատում է։ Եվ այդ մարդը շատ արագ կարող է անցնի, այո, նրա կողմը։ Այո, ես չէ, ես վստահ եմ, որ այդ իր արձագանքը Մկոյի կամ հա, բանը ծուղակ էր, որ ընկավ ԿՊ-ի, այո։ Ցեխից հանում են, չնայած ես չեմ կարծում, որ այս դերասանը ցեխի մեջ է, նա սիրված դերասան է, բայց
Համենայն դեպս տեսեք, քաղաքականությունից իր գործը ուղղակի պիտի մոլորվել է հայ մարդը։ ինքը պիտի մի քիչ ողջամիտ լիներ եւ միանգամից այդպես չարձագանքի, մի քիչ բան լիներ, էլի խելոք լիներ, ալիքի տակ ընկած։ Վախի մթնոլորտում։ Այո, օրինակ ես պատկերացնում եմ Հիմա այ որպեսզի այդ մեր այս զոհի կարգավիճակից մենք դուրս գանք, այ շտկենք ողնաշարը, գիտեք, այն տրամադրություններն այնպեսին են հասարակական, որ կայծ է պետք։ Օրինակ, եթե այսպես ենթադրաբար մենք պատկերացնենք, որ այդ ներկայացման ժամանակ, եթե հանդիսատեսը, դերասանները իմանային, որ Նիկոլն է գալիս, մի հատ բոլորը միասին բոյկոտեին, մեր ուրեմն փողոցներն ու հրապարակները կարող էին լցվել։ Եվ դա կարող էր այդ ամբողջ այդ հոսանքը կարող էր քշել տանել այս Ցավոք սրտի այդպես մի քանի բան եղավ, օրինակ Գյումրիում ընտրություններ եղան, ես շատ հավանում եմ Վարդան Ղուկասյանին, ասում ենք, եթե ինքը այդպես գար, որտեվ այնքան ճիշտ է խոսում ժողովրդի հետ։ Հետո, երբ որ սրբազաններին էր ձերբակալում, կարող էր լինել, երբ որ Միքայել Սրբազանին էր ձերբակալում, այսպես կարող է լինել։ Ուղղակի նաև այսպես խորհուրդ, որ այս դերասանները մի քիչ զգուշ լինեն։ Հիմա ես չեմ ուզում վատ բաներ ասել, ինչ էր Մկրտիչ Արզումանյանի Մկոյին։ Պետք է, որովհետև մի վախեցեք։ Տիկին Լաչաջան, ես կարծում եմ ամենակարևոր բանը պիտի ասել, որտեվ արխիվում ամենադաժան բանն է, ինչին իրենք բերել են։ Մեզ սպասում է ցեղասպանություն եւ Սումգայիթ եւ Բաքու Երևան։ Եթե դուք հասկանաք, թե ինչ սարսափելի բան է արխիվում, ես կարծում եմ այս վախերը կհաղթահարվի։ Ուղղակի մարդիկ ինքնախապեյությամբ են զբաղված եւ իրենց խափում են, հեսա գազատագրվենք, իվա կլինի, ոչ մի բան չկա, թուրքերը կգան կամ չեն գա, մարդիկ, այ երբ որ ստապ նույնը, եթե արցախցիները հասկանային ժամանակին, որ Արայիկ Հարությունյանի ընտրելը ինչ է, որ Նիկոլին ողջունելը ինչ է, որ արխիվում մի հատ սարսափելի ցեղասպանություն է, այդ վախերը կհաղթահարեն, հիմա չունեն այդ գիտակցումը։ Մեր ժողովուրդը չի ուզում մտածի դրա մասին։ Հիմա վախը Նիկոլից որ իսկապես հա բայց չկա այն վախը որ թուրքական նկրտումներ որ գալու են ջնջեն մեզ այստեղ ասում երկու տիպի վախ կա կշերքի նժարին մեկը Նիկոլից վախը որը իսկապես ինչ որ բաներ ունի տեսնում եք ինչքան արժանավոր ինչ ունի ձերբակալում է այդ մարդը ուղղակի ձերբակալում է գցում է բանտերը դա վախ է մարդիկ վախեցած են մյուս կշերքի մյուս նժարին թշնամու ուրեմն նկատմամբ վախը ես չեմ ուզում ասել մենք այդպես վախ կոտենք եւ այլն չէ հայ մարդը շատ համարձակ է եւ կյանքը պատմությունը դա ցույց է տվել բայց համենայն դեպս վախը այն ապագայից որ մեզ սպասում է դրսից հիմա եթե այդ կշերքի նժարներում այն մի վախը հակակշռի սրան ավելի ուժեղ գտնվի արդեն էլ Նիկոլ բան մարդկանց աչքին չի երևա իրենք կհասկանան որ մենք թուրքը մեզ ուրեմն թիրախավորել է եւ ինչպես Էրդողանն է ասում կարևոր սրի վրա մնացած վերջին մսի կտորները ուզում են վերացնել այսօր կարևոր բանալին տվեցիք դուք Տիկին Նալչաջան շատ կարծում եմ կարևոր բան ասեցիք իսկ ով ասաց որ Արարատը այսօր իրենց նյարդերի վրա ազդում է թուրքերի իրենք հասկանում են որ խանգարում իսկ ով ասաց որ մենք մեր երեխաները իրենց նյարդերի վրա չեն ազդում հատկապես որ պատմությունը ցույց է տվել պատմությունը ընդ որում ոչ հեռու անցյալի 3 չի առաջի օրվա որ իրենք պատրաստ են իրենք այդպիսին են իրենք չեն փոխվել իրենք մորթելու են սպանելու են խոշտանգելու են գրավելու են եւ Հայաստանում ինչպես Արցախում ուղակի հայաթափելու են թե ինչ ճանապարհով կարծեմ Թուրքի Ձեռագիրը տենց մարդ չկա, մի հատ գրականություն, պատմություն, առհասարակ, եթե մեզ էլ չի առնչվում, տեսեք, թե Թուրքի նկարագիրը, ոչ մի բան չէ, գրականության մեջ, չեմ ասում պատմության մեջ, ինչպիսին է, ինչ է տեղի ունենալու մեզ է։ Այո, նկարագիրը Թուրքի, եւ պարզ կլինի։ Ուրիշներին, այն բանի ֆիլմի մեջ ասում դուք գիտեք, ինչի խոզի մեջ չեք ուտում, դուք խոզ եք։ Եվ միջև հիմա թուրքական բանտերը մնում են աշխարհի ամենասարսափելի, դաժան եւ ում գիրկն է տանում այս ժողովրդին։ Քաղաքակրթության, չգիտեմ, նարեկացիով, խորենացիով քաղաքական ում գիրկը մեր լավագույն գործիչները թուրքի գիտեք եւ հիմա այսպես խոսում ենք, ես ուզում եմ նաեւ հասկանալ օրինակ Խաչատուր Սուքիասյանի նման մարդիկ կան, ինքը ժամանակին էր ասում, մի կողմից ասում էր իմ հայրը ինձ ասում է վերջին կոպեկը դիր, որտեվ թուրքը կգա ներսը քո կանոջը երեխային մորը, չգիտեմ ինչ կանի, դու պետք է պաշտպանես հասկանաս թուրքով է, ինքը Խաչատուր Սուքիասյանն էր ասում, փոխանցելով իր հայրիկի հոր խոսքերը, բայց մյուս կողմից էլ ինքը իրան պատառոտում է մենք բարեկամություն պետք է անենք մեր հարևանների հետ, ճամփայա բացում, հնարավորություն է, ես ուզում եմ հասկանալ որտեղ են, այսպիսի մարդիկ կան, իրենք որտեղ են անկեղծ։ Գիտեք ինչ, այսպես
հայրը ես ոչինչ չունեմ ասել, ուղղակի շատ անկեղծ է եղել, շատ ճիշտ բան է իր զավակին, հա, փոխանցել, բայց կան հայրեր, որդիներ հակասություն եւ շատ դեպքերում մենք տեսնում ենք, որ զավակները լրիվ հակապատկերն են լինում իրենց ծնողների հետ, ներքին հակադրությամբ, հա, որ դուք սխալ եք ապրել, դուք սխալ եք այ ճշմարիտ։ Թուրքիա պետք է եղբայրանանք, բարևտուր անենք, սա անենք, հա։ Ավելի շատ սրա մասին է խոսքը։ Իդեպ ամենափայլուն վաճառականները եղել են Թուրքիայում հայերը, մեծ կարողություններ եւ սիրելիներս ինչ ճակատագրի են արժանացել եւ եթե ինչ որ մի տահաս եւ ինչ որ մի տահաս հիմա կասի թուրքը փոխվել է տահասներ դուք տեսեք իրենք Սիրիայում հենց հիմա իրենք ինչ են անում հենց հիմա դուք ինչպես իրանք ուղղակի այսպես խաղաղ ձևով Աջարյան գրավեցին ինչպես խաղաղ ձևով Կիպրոսը վերցրեցին ման ինչպես փրկելով մորթելով Սիրիայում իրենք հիմա ինչ են անում որ ասում եք եւ ինչ ճակատագրի արժանացել կամ եթե դուք ասում եք հիմա այս բան լուսավորչական չգիտեմ ինչ աշխարհում երբ որ այս վարքյանին ինչ էստեղ տեղի ունենում մոլորակ են միշտ ծայրում տեսնում են հենց հիմա բնաջնջում ցեղասպանում են Գազայի Պաղեստինի ժողովրդին եւ հենց հիմա ցեղասպանում են եւ Եվ ով է պաշտպանելու հայ ժողովրդին, երբ որ այդպես տահաս հակառուսական քարոզչության հետևից ընկած Ուրեմն ինքնախապեյությունից պետք է դուրս գալ։ Հավատանք, որ ձեր ասած այն երկրորդ տեսակը, որ թուլացած, ջարդված հայի է տեսակը այն ամենին երկրորդ տեսակն է, որ դուրս է գալու։ Ուղղակի չեմ հավատում, փաստերն են ցույց տալիս, որ մեր ազգի մեջ այդ ներուժը կա։ Շնորհակալություն։